Բարև ձեզ, դուք դիտում եք Civilnet-ը, մենք Civilnet-ի այս տաղավարում շարունակում ենք քննարկել, անդրադառնալ եւ փորձել հասկանալ նոր ընտրական օրենսգրքի նախագծի թերությունները, առավելությունները եւ այդ շրջանակներում այսօր ես հյուրընկալել եմ ազգային ժողովի պատգամավոր Լուսավոր Հայաստան կուսակցության խորհրդի նախագահ Էդմոն Մարուկյանին, բարև ձեզ, պարոն Մարուկյան։ Ես տեղյակ եմ, որ բազմաթիվ անգամներ նաև դուք հանդես եք եկել ցույց ընդրական օրենսգրքի նախագծի որոշակի դրույթների քննադատությամբ, որոնցից հիմնականը, ինչքան հասկանում եմ, ձեր կողմից ներկայացված դա բաց համամասնական ընդրակարգի քննադատությունն է կամ ինչպես նաև ասում են ռեյտինգային վարկանշային այդ ցուցակների արկայությունը ձեզ մտահոգելա։ Երևի սկսենք դրանից, ինչու է ձեզ մտահոգում այդ դրույթը, երբ որ իշխանությունների կարծիքով դա կարող է զարգտալ մարզերում կուսակցությունների զարգացմանը, քաղաքական կյանքի ակտիվացմանը։ Ուրեմն խնդիրն այն է, որ առաջարկող նախագծով առաջարկում է համամասնականի այնպիսի տարատեսակ, որը որ ենթադրում է մեծամասնական քարոզարշավ, ենթադրում է մեծամասնականի տրամաբանության մեջ քարոզարշավ։ Մինչդեռ ընդդիմությունը 20 տարուց ավել Հայաստանում լոբինգ է իրականացրել, որ համամասնական ամբողջական 100%-անոց ընտրակարգ ներդրվի եւ ինչը համանդրական փոփոխությունների այդ քննարկումների ժամանակ ասվում էր հպարտվել, որ կլինի համամասնական։ Այո, մենք ընդունել ենք ձեր առաջարկները եւ վերջապես ընդդիմության ականջալուր եղանք եւ կլինի 100% համամասնական ընտրակարգ։ Որն է սրա վտանգը։ Սա նոր հնարավորություն է ստեղծում իշխանության համար ստուգելու, թե իրենց որ ներկայացուցիչը որքան ձայն է հավաքել այդ ընտրատարածքում, իսկ այդ ներկայացուցիչը ինչքան լավ է աշխատել։ Այո, ինչքան լավ է աշխատել, որովհետև կոնկրետ անձանց դիմաց է դրվելու այդ նշանը, եւ կոնկրետ անձինք որոշակի թվով ձայներ են ստանձնելու, որ կհավաքեն։ Իսկ նախքին փորձը ցույց էր տալիս, որ եթե անգամ իշխող կուսակցությունը ձայն չէին տալիս, հա, կոնկրետ կարող էր այդ ձայնը շեղվել։ Հիմա անձին կապել են այդ ցուցակի հետ, անձին կապել են կուսակցության հետ, որ անձի միջոցով կուսակցությունը ձայն հավաքի, որովհետև մենք ունենք տեղամասեր, օրինակ հանրապետական կուսակցության ներկայացուցիչը հավաքել է 15000 ձայն, հանրապետական կուսակցությունը 9000 ձայն։ Եվ սա այս փորձը բերել է նրան, որ իշխանությունները նոր մեխանիզմ են դրել ադմինիստրատիվ ռեսուրսը ավելի արդյունավետ օգտագործելու համար։ Եվ սա ուղղակի ընտրության քաղաքական մակարդակն է, որ նվազեցնելու է թաղային ընտրության մակարդակը։ Ինչու եմ սա ասում, որովհետև մրցակցությունը չի լինելու կուսակցության բրենդների միջև, հա։ Մրցակցությունը լինելու է այդ տարածքում առաջադրված մարդկանց միջև, իսկ մենք գիտենք, որ ընդդիմությունը չունի գործող քաղաքապետեր, մարզպետներ, նախարարներ, դոլարով միլիոնատեր, ովքեր այդ մակարդակում կարող են մրցունակ քարոզարշավ իրականացնել։ Բայց լավ չէ, որ մյուս կողմից ես դիտարկեմ, փորձեմ հակապաստարկներ բերել, որ ասում եք կուսակցության բրենդներ, բայց կուսակցությունը իր բրենդով նաև ներկայանում է մարդկանց տեսքով, չէ՞։ Այդ մարդիկ անմիջականորեն ներգրավում են ընդրական գործընթացներին, ասենք նույն Լուսավոր Հայաստանի ներկայացիչը, որը Լուրիում կամ Գյումրիում կամ մեկ այլտեղ, ինքը հույս չուներ, որ ընդրական ցուցակում կհայտնվի, հետևաբար ավելի քիչ էնտուզիազմով էր աշխատելու, հիմա իր անունը կա արդեն այդ ընդրացուցակում, ավելի շատ էնտուզիազմով եւ այստեղ մրցակցության անհավասարության մասին է խոսքը գնում, էնտուզիազմը բոլորն էլ կունենան, բայց այսինքն ներգրավում են արդեն քաղաքական պրոցեսներին, չէ՞։ Մինչ այդ տարբերակը լինելով համաստական ցուցակում էլի ներգրավում էին, եւ մյուս կողմից նաեւ այս մեխանիզմը օգտագործվում է, բայց փաստ չէ, որ այդ մեխանիզմով առաջադրված մարդիկ բոլորը դառնալու են падգամավոր։ Պատկերացնենք, իշխող կուսակցությունը առաջադրել է 10-15 մարդ, հա, ինչ որ մարզում, եւ պարզ է, որ այդ ամբողջ մարզի տարածքով 5-ն էլ չի դառնալու, այսինքն 2-3 մանդատ է այնտեղ մրցակցության մեջ դրված, եւ ուղղակի այս մարդիկ ձայն են բերելու։ Պատկերացեք, ինչ որ սոցիալական ծառայության պետ է, որը իր աշխատողներին ասում է, ուզում եք չէ, որ դուք աշխատեք, ասում են այո, ասում են ես էլ եմ ուզում աշխատեմ, հիմա ինձ ասվել է, որ եթե քո անվան դիմաց այսքան ձայն լինի, դու էլ կաշխատես, իրանք էլ կաշխատեն, եւ այս մեխանիզմը օգտագործվելու է ուղղակի կոնկրետ այդ ցուցակի կամ բրենդի, եթե այսպես ասենք, հա, համար ձայն բերելու։ Հիմա եթե հայամարտության մեջ ենք դում Լուսավոր Հայաստան կամ ընդդիմադիր ցանկացած ամենահին, ամենակայացած ուժը, այս մակարդակում դառնում է անհավասար մրցակցության զոհ։ Այսինքն դուք առաջարկում եք հանել այդ։ Ես առաջարկում եմ գնալ համամասնական փակ ցուցակով
դա կոչվում է փակ քվեաթերթիկ, որտեղ հնարավորություն չկա մարդկանց անվան դիմաց նշում կատարելու։ Այսինքն մարդը առաջարկող ընտրական ունես գրքով կոնկրետ գույն է ընտրելու, եւ այդ կոնկրետ գույնին կուսակցության գույնը վերցնելու եւ քվեարկելու, վերջ, կուսակցությունը հավաքեց X թվով ձայն, այդ X թվով ձայնի համապատասխան կլինի X թվով մանդատներ, եւ ոչ թե ամեն տարածքում ինչ որ կռիվ իրար մեջ մրցակցություն, հա, նկատի ունեմ տվյալ կուսակցության անձանց մեջ մրցակցություն, որը բերելու է կուսակցության ձայն։ Սա միայն այս ընտրակարգին ես կարծում եմ միայն հիշող կուսակցությունն է, որ պատրաստ է, եւ հենց դրա համար էլ նրանք դա այն առաջարկում։ Հասկանալի է, որ իրենք այդ դրամաբանությամբ պետք է անեն։ Եվ ասում ոչ մի իշխանություն չի գրելու այնպիսի օրենսգիրք, որով ինքը կարող է զրկվել իշխանությունից։ Ընդդիմության կողմից ներկայացվող մյուս խնդիրը ավելի հիմնական, ես կասեի, դա ընդրացուցակների հետ կապված խնդիրները, դա բազմաթիվ խնդիրներից է բաղկացած, այդ խնդիրը մաքրել ընդրացուցակները, հրապարակել ընդրացքաղաքացիների ցուցակները, այս առումով դուք որոշակի առաջարկություն կամ դժգոհություն ունեք, որ չկա։ Մենք, քանի որ իրենք ասում են, որ դա չի թույլատրվում, ՍԴ-ի որոշում կա, Վենետիկի հանձնաժողովը չգիտեմ ինչ, որպեսզի չմտնենք այդ դեբատի մեջ, հա, ինչ որ Վենետիկի հանձնաժողովն ինչ ասեց, ով ոնց ասեց, մենք առաջարկում ենք այլ ընտրանքային տարբերակ։ Այլ ընտրանքային տարբերակը դա ղրղզական փորձն է, որտեղ որ մարդը նույնականացվում է տեղամասում իր կենսաչապական քարտով եւ մատնահետքով։ Այս պարագայում ցուցակների ամբողջ խնդիրը դուրս է գալիս։ Ասեմ, որտեղ ղրղզական փորձ օգտագործել։ Հիմա գործող առաջարկող նախագծում չի օգտագործվել, որովհետեւ օգտագործվել է միայն դրա մի մասը, որ գրանցումը կլինի էլեկտրոնային, կլինի քարտերով, բայց մատնահետքով չի նույնականացվում։ Այսինքն հնարավոր է, որ լինի տարբերակ, որ այդ նույն քարտով ինչ որ մարդ գա եւ ինչ որ մեկի փոխարեն քվեարկի, որովհետեւ նա չի նույնականացվում մատնահետքով։ Այստեղ մի բան կարող է կանխարգելել, որ նաեւ գրված է, որ մոնիտորի վրա պետք է նրա նկարը հայտնվի, ինչպես որ Հայաստանում է եղել։ Հիմա եթե այս տարբերակը գործում է անգամ առանց մատնահետքի, եւ մենք վստահ ենք լինում, որ մատնահետքի բացակայության պարագայում էլ նա կարող է նույնականացվել միայն քարտով եւ նկարով, ցուցակների հարցը հնարավոր է, որ այնքան էլ վտանգավոր չլինի չէ հրապարակումը։ Ինչու եմ սա ասում, որովհետեւ ցուցակները մենք ուզում ենք հրապարակվի նրա համար, որ Հայաստանից բացակա մարդիկ չքվեարկեն։ Այո, որ մահացած մարդիկ, ովքեր որ այլևս չպիտի լինեն ցուցակում, բայց կան, նրանք չքվեարկեն, եւ որ չլինի կրկնակ քվեարկություն։ Հիմա եթե մարդը նույնականացվում է տեղամասում, եւ եթե ամբողջական ցանց կա Հայաստանով մեկ, սա էլ է խնդիր, որովհետեւ իրենք ասում են, ցանցը պետք է լինի լոկալ, ոչ ամբողջական։ Եթե լոկալ եղավ, դուրս է գալիս, որ ես կարող եմ միայն այստեղ նույնականացվել, բայց ես կարող եմ գնալ կողքի տեղամասում քվեարկել եւ չեն իմանալու։ Ղրղզական փորձում ամբողջական էր ցանցը, եւ ես կոնկրետ եղել եմ տեղամասում, որ մի քաղաքացի եկա, որ գրանցվի, էլեկտրոնային գրանցման ժամանակ մոնիտորի վրա կարմիր այդ նշանը հայտնվեց եւ ասվեց, որ տվյալ քաղաքացին արդեն քվեարկել է այսինչ տեղամասում ժամը այսինչ քանին։ Այսինքն որևէ կերպ տարբերակ չկա, գալ շրջանցել դա։ Բայց եթե լոկալ է ցանցը, այստեղ ուրեմն կան տարբերակ։ Նո, այդ դեպքում միշտ է խանգարում, որ բացակա քաղաքացիների փոխարեն, ասենք նույն հանձնաժողովի նախագահ, որի փորձը կա միջալուց Գյումրիում, աննազգանուն գրի, ստորագրի դրա այդ մարդու անվան դեմը, իր քվեարկությունը կատարի այդ մարդու փոխարեն։ Այստեղ ոչ մի իդենտիֆիկացիա կամ ասենք նույնականացում պետք չի։ Չէ, տեսեք, էլեկտրոնային գրանցման համակարգը, այսինքն պետք է կտրոն տպվի, կտրոն տրվի, որ այս մարդը եկավ գրանցվեց։ Եթե այդ մարդը չի, բոլորը պետք է այդ էլեկտրոնային գրանցման տակով։ Որտեղ եթե դու կտրոն չունես, դու չես կարող ունենալ քվեաթերթիկ։ Հասկանալի է։ Այսինքն գրանցման process-ը, ես քայլերի հերթականությունը ասեմ, հա, քաղաքացին եկավ ընտրական տեղամաս, ներկայացեց իր կենսաչապական քարտը, կենսաչապական քարտով եւ մատնահետքով նույնականացվեց, ստացավ կտրոն։ Կտրոնը տվեց, ստացավ քվեաթերթիկ եւ գնաց քվեարկության։ Այսինքն այս պարագայում մենք կարողանում ենք խուսափել այս ներշաշտ կտրոնների քանակը պետք է իդենտիկ լինի քվեաթուփքում, քվեաթուփում արկա ծրարների քանակին։ Եթե չէ, ուրեմն դա Եթե չէ, ուրեմն խնդիր կա։ Եթե չէ, ուրեմն խնդիր կա։ Եվ այս պարագայում չի կարող տարբերվել, որովհետեւ առանց կտրոնի դու չես կարող քվեարկել։ Եվ այս առաջարկություններին ինչպես է վերաբերվում իշխանությունը, հանդիպումներ ունեցել եք, չէ՞։ Հանդիպումներ չենք ունեցել, մենք ուղղակի ներկայացրել ենք ղրղզական փորձը, որ կան նման փորձ։ Ուղղակի Ղրղստանում, Ղրղստանը ստացել է շատ մեծ միջազգային օգնություն, այս ամբողջ տեխնիկան ներդնելու իր ընդհանրությունների արդյունավետ անցկացումը ինչքանով է ինչքանով է օբյեկտիվ անցկացվել այն ընտրությունը։ Գիտեք, մենք կուսակցությունների հետ հանդիպել ենք եւ ընտրությունից առաջ եւ ընտրությունից հետո
որ ասեմ լրջագույն դժգոհություններ ես չեմ նկատել, որ եղել է։ Պրոբլեմներ եղել են կապված այն խնդրի հետ, որ օրինակ ովքեր որ չունեին կենսաչափական քարտեր, նրանք զրկվեցին ընտրական իրավունքից։ Բայց պետությունը 1 տարի, մոտավորապես 6000 մարդ էր, որքանը որ հիշում եմ։ Բայց պետությունը 1 տարի կենսաչափական քարտերը դռնեդուռ ընկած բաժանել էր, եւ մարդիկ են եղել, որ երկրում չէին եղել, ուղղակի եկեք քվյարկել էին։ Մտահոգություն ընդեղ կար լուրջ խնդիր, որ լրացուցիչ ցուցակով բազմաթիվ մարդիկ այլ տեղերում գրանցված մայրաքաղաքում քվյարկում էին։ Սա լուրջ խնդիր էր ընդեղ, բայց դա կապ չուներ էլեկտրոնային գրանցման հետ, սա ուրիշ հարց է, որի մասին այսօր իդեպ ասեմ, որ Վենետիկի հանձնաժողովի հետ ունեցավ հանդիպում, եւ թե լրացուցիչ ցուցակների խնդիրը, թե քվեարկած ցուցակների հրապարակման խնդիրը, թե ազգային փոքրամասնությունների հետ կապված խնդիրը, բազմաթիվ խնդիրներ բացացրել։ Եվ ի՞նչ են արձագանքում իրեն։ Գիտեք, Վենետիկի հանձնաժողովի անդամները այստեղ են առաջին հերթին լսելու եւ հաշվի առնելու բոլոր ուժերի կարծիքները, եւ մենք մեր բայց կարծեմ իրենք դրական եզրակացություն են տվել, չէ՞, այս նախագծը։ Խոսքը գնում է նախնական եզրակացության մասին առանց հանդիպելու քաղաքական ուժերին։ Հիմա դրանից հետո լինելու է երկրորդ եզրակացությունը, որտեղ արդեն բնականաբար տեղ կգտնեն նաեւ մեր առաջարկություններն ու մտահոգությունները եւ դրանց ուղված լուծումների առաջարկություններ ուղված իշխանություններին։ Հիմա օրինակ ազգային փոքրամասնությունը կապված է ազգային փոքրամասնությունը, ինչ որևէ խնդիր չկա, բոլորս գովում են, որ ազգային փոքրամասնությունները մասնակցեն ընտրությունում։ Կարծեմ, բայց երկու հոգի պետք է ներկայացված լինի առնվազն։ Պատկերացնենք, թե մենք կարողացել ենք բոլոր ներկայացված փոքրամասնություններին առաջարկել եւ նրանք ինչ որ մարդկանց առաջադրել են մեր ցուցակներում, կուսակցությունների ցուցակներում։ Կարող ենք ասել, որ կարող է լինել նման իրավիճակ, որ ընտրության վերջին օրը, ընտրությունների կուսակցությունների գրանցման վերջին օրը հրաժարվում է։ Այդ մարդը գնում է եւ ասում է՝ մեր ներկայացուցիչը չի մասնակցելու եւ ամբողջ այդ համայնքը ասում է՝ մենք այս կուսակցությունով չենք մասնակցելու, որովհետեւ օրինակ, ասենք, եթե խոսքը գնում է օրինակ, չգիտեմ, ինչ որ եվրոպական ինտեգրացիայի կողմնակից կուսակցության մասին, ասենք, պատկերացնենք ռուս փոքրամասնությունը ազգային ասում է, որ մենք համարում ենք, որ դա սխալ է Հայաստանի համար, մեր ներկայացուցիչներից որևէ մեկը չի մասնակցելու ձեր ցուցակով, եւ առաջարկող տարբերակով այդ կուսակցությունը կարող է զրկվել ընտրությունային մասնակցելու իր գրանցումից, զուտ այն պատճառով, որ փոքրամասնություններից մեկը ամբողջությամբ մերժում է մասնակցել այդ ցուցակով։ Դա օրենքով հստակ նորմավորված է, որ հիմա առաջարկ պետք է լինի երկու ներկայացուցիչ, այո, պայմանը դրված կուսակցությունների վրա, որ դու պետք է պարտադիր այդ պայմանը բավարարես։ Եվ այստեղ կա մտահոգություն, որ թեկուզ ճնշումների արդյունքում եւ տարբեր իրավիճակներում հնարավոր է, որ ինչ որ մի փոքրամասնություն ասի, որ ես չեմ ուզում մասնակցել այս կուսակցության ցուցակով։ Հիմա ի՞նչ անել այդ կուսակցությունը։ Չի մասնակցելու ընտրություններին։ Դա համար այս մտահոգությունը նույնպես ներկայացրել ենք մենք Վենետիկի հանձնաժողովի ներկայացուցիչներին, որ ալտերնատիվ տարբերակներ քննարկվեն եւ երաշխիքներ լինեն, որ որևէ կերպ դա չի կարող հանդիսանալ ընտրական process-ից կուսակցությունը դուրս թողալու պայման։ Իսկ որքանով է դրամաբանական համարում, որ մոնոէթ մեր նման մոնոէթնիկ հանրապետությունում նման պահանջ պետք է դրվի ազգային փոքրամասնությունների ներգրավվածության առումը, որովհետև չեմ կարծում, որ այդքան մեծ համայնքներ կան ազգային փոքրամասնությունների, որոնք խնդիրներ ունեն եւ չեն կարող։ Սա շատ է խոսվել նաեւ սահմանական բարեփոխումների ժամանակ, որ ինչու է նման դրույթ ներմուծվում սահմանության նախագծի մեջ։ Հիմա արդեն ունենք իրավիճակ, կա այդ նախագիծը, կա ընդունված եւ հիմա պետք է դա կիրառել։ Մեծ հաշվով ես խնդիր չեմ տեսնում, որ ազգային փոքրամասնությունների ներկայացուցիչները լինեն խորհրդարանում, հա, եւ իրենց ձայնը, իրենց համայնքի ձայնը այնտեղ լսելի դարձնեն։ Խնդիրն այստեղ այն ընթացակարգն է, որի միջոցով փորձ է արվում ներդնել ազգային փոքրամասնությունների կուսակցությունների մեջ, ցուցակների մեջ, ինչու, որովհետեւ ելի եմ նշում, այստեղ վտանգ կա, որ կարող է կուսակցությունները խնդիր ունենալ։ Այսինքն դա պարտադրել կարող լծակ օգտագործել։ Այո, կարող որպես լծակ օգտագործվել եւ կարող է ստեղծվել նման իրավիճակ, որ ինչ որ փոքրամասնություն ասի, որ մենք չենք ցանկանում այս ինչ կուսակցության հետ ընդհանրապես համագործակցել եւ որևէ ներկայացուցիչի մասնակցությունը չենք հրախուսում եւ որևէ մեկը չի ցանկանում ընդգրկվել ձեր կուսակցության ցուցակում։ Հիմա ի՞նչ եք անելու։ Ասենք, ինչպես մասնակցեք ընտրություններին այդ բանը։ Եվ ի՞նչ քայլեր եք ձեռնարկելու այդ ձեր նշած նկատառումները զգուշացնելու։ Մենք արդեն մտահոգությունները փոխանցել ենք Վենետիկի հանձնաժողովին, նաեւ բնականաբար քննարկումների ժամանակ կներկայացվի սա, եւ պետք է որ ալտերնատիվ այլընտրանքային տարբերակներ քննարկվեն, որ եթե նման իրավիճակ ստեղծվի, ի՞նչ է անում կուսակցությունը, որպեսզի դուրս չմնա մրցապայքարից։ Իսկ եթե իշխանությունները երաշխիքներ պետք է լինեն։ Իշխանությունները ընդհանրաց չեն գնում ձեր մյուս ցանկություններին ընտրացուցակների հետ կապված, նաև
բաց համամասնական հրակարգով ընտրությունների հետ կապված, այդ դեպքում ինչ անել, հարմարվել մասնակցել է դա։ Գիտեք, մենք ունենք ընտրական օրենս գիտքի նախագիծ, որը որ ես որևէ հույս չունեմ, որ նա լինելու է ամենալավը, եւ որևէ կերպ ընտրությունների մասնակցությունը չենք պայմանավորում ընտրական օրենս գիտքի հետ։ Ընտրությունների մասնակցությունը մենք պայմանավորում ենք մեր քաղաքական օրակարգով, եւ որևէ կերպ չենք կարծում, որ եթե ամենավատ ընտրական օրենս գիտքն էլ ներդրվի, չպիտի մասնակցել։ Դա նշանակում է ուղղակի հարմարվել այն իրավիճակին, որը որ պետք է լինի, հա, շարունակվի այն ինչ որ կա։ Հետեաբար, եթե իշխանությունը կատարում է ինչ-որ քայլ, հա, ինչ-որ նախապայմաններ ձևավորելով ինչ-որ իրավիճակ, պետք է դու հակակայլը կատարես։ Հիմա կլինի վերջնական ընտրական օրենս գիրքը իր նախապայմաններով եւ պարտադիր պայմաններով։ Մենք դրա դեմ համապատասխան քայլերը կկատարենք տակտիկական, ստրատեգիական առումով, բայց հիմա պայքարում ենք, որ լինի գոնե հնարավորինս ընդունելի ինչ-որ նվազագույն պայմաններով ընդունելի։ Ինչ-ի՞ ձեր սակսա շինությունը ինչպես է ընթանում այդ գործընթացը։ Ճիշտ ասած, մարզերից ինչ տպավորություններ ունեք։ Մարզերում իրավիճակն այնպիսին է, ինչպիսին մենք ակնկալում ենք, այսինքն կա հիասթափություն եղած քաղաքական process-ներից, կա հիասթափություն բոլոր տեսակի թե ընդդիմություններից, թե իշխանությունից, եւ պետք է կա քաղաքական ակտիվություն, սակայն քաղաքական ակտիվությունն էլ պետք է ասեմ ըստ քաղաքների ու ըստ տարածքների է պայմանը բաժանվում, որովհետև տեղեր կան, որ շատ пассив է բնակցությունը, ընդհանրապես քաղաքականության առումով չի ցանկանում լսել, տեղեր կան շատ ակտիվ են, շատ են քաղաքականացված։ Մեծ քաղաքներում կարող եմ ասել, որ քաղաքական ակտիվություն կա, հետաքրքրություն կա, եւ մեծ քաղաքներում հնարավոր կլինի ընդդիմադիր բևեռներ ձևավորելով հա փորձել մարտահրավեր նետել գործող համակարգին։ Ընդդիմադիր բևեռ ձևավորել ինչ։ Բևեռներ ձևավորել։ Հա, բևեռներ։ Դու կապ չունի, ուղղակի որը հասկանում դուք որը մարտահրավեր կնետի գործող համակարգին, հա։ Հիմա դա կլինի միայն մի կուսակցության ճանապարհով գնալով, դա կլինի դաշինքներով, կարևորը այդ մարտահրավերը ձևավորելն է, կարևորը այլընտրանք ստեղծելն է, եւ այլընտրանքային օրակարգ ստեղծելն է, որ մարդիկ հնարավորություն ունենան ընտրություն կատարելու, իրական ընտրություն կատարելու, եւ ոչ թե ասեն դե հիմա կա սաուս, այ ինչ անենք, ես երկուսից մեկին պետք է ընտրենք։ Ձեր կուսակցությունը դիտարկում է դաշինքի հնարավորություն, դուք խոսեցիք։ Գիտեք, մենք բազմիցս սրան այս խնդրին անդրադարձել ենք, եղել է նման հարց։ Մենք չենք բացառում որևէ կերպ համագործակցությունը ընդդիմադիր դաշտում, եւ քանի որ երկար ժամանակ կա դեռ, մոտ 1 տարի, բնականաբար հնարավոր է, որ տարբեր դաշինքներ ստեղծվեն, տրանսֆորմացիաներ լինեն քաղաքական դաշտում, բայց կարծում եմ ոչ միայն սեպտեմբեր քննարկելը դաշինքները ինձ թվում է իմաստ չունեն, հա, որովհետև տեղական ինքնակառավարման մարմինների ընդդիմություններ են սպասվում։ Դե այնտեղ արդեն հետո, հա, ինձ թվում է Կերևան։ Եվ վերջին հարցը ամփոփենք, դաշինքներից խոսեցինք, հիմա մեզ ընդրական օրենս գիրքն է դրված օրակարգում, եւ ինչքան ես հետեւում եմ տարբեր ընդդիմադիր կուսակցությունների հայտարարություններին, գրեթե նույն բանն են ասում՝ տարբեր փաթեթավորմամբ, տարբեր մոտեցումներից։ Սա հնարավորություն է արդյոք ցույց տալու, թե որքանով է ընդդիմադիր դաշտը միավորվելու ընդունակ ինչ որ խնդիր լուծելու համար, եթե բոլորը նույն մտահոգություններն են տեսնում, նույն խնդիրն են տեսնում, գրեթե նույն լուծումներով, օրինակ ինչն է խանգարում այստեղ միավորվել ինչ որ բան անելու համար։ Գիտեք, ոչ մի բան չի խանգարում, ես մեր մասով կարող եմ ասել, մենք հայտարարել ենք, որ ճիշտ կլինի, որ շատ քիչ առաջարկներ ներկայացվեն համընդհանուր միասնական փաթեթով, ինչու, որովհետև երբ որ դու 10-20 առաջարկություն ես ներկայացնում, իշխանությունը հնարավորություն ունի դրանից ընդունելու 15-ը եւ չընդունելու ամենակարևոր 5-ը։ Հետեւաբար պետք է հնարավորինս նվազեցնել այդ պանջների թիվը, կենտրոնանալ ամենակարևորների վրա եւ կարևորները առաջարկել եւ ցույց տալ, որ այդ կարևորները չեն ընդունվում, որովհետև կարևոր առանցքային առաջարկությունները, որոնք միտված են հավասար պայմաններ ստեղծելու, դրանք չեն ընդունվելու։ Դրանք ակնհայտ է, որ չեն ընդունվելու, նաև եղած ռեակցիայից, եղած արդեն մեկնաբանություններից, ընդհանրացակների հետ կապված պարզորը չեն ընդունվելու։ Հետևաբար պետք է այլ ընտրանքային մեխանիզմը մտածել դրա։ Տարածքային ցուցակների հետ կապված արդեն ես զգում եմ, որ որևէ կերպ զիջում չեն անելու։ Էլի պետք է այլ ընտրանքային ինչ-որ տարբերակ մտածել, այսինքն պետք է պայքարը տանել այս դաշտում, եւ ես կարծում եմ, որ հնարավորություն կա, այո, հնարավորություն կա հատային նախաձեռնություններում ընդդիմության միասնականության, բայց ընտրություններում, որ լինի միասնական ընդդիմադիր դաշինք եւ իշխանություն, ես դրա հնարավորությունը չեմ տեսնում, ուտոպիստական եմ, ես դրա հնարավորությունը չեմ տեսնում։ Շնորհակալություն, պարոն Մարկյան, ես ձեզ հաջողություն եմ մաղթում, հիշեցնեմ, որ այսօր եզրուցում է Ազգային ժողովի պատգամավոր Լուսավոր Հայաստան Կուսակցության խորհրդի նախագահ Էդմոն Մարուկյանի հետ կհանդիպենք։